Նորից բարի երեկո։ Բարև ձեզ, բարև բոլորին։ Ուր են գնում, ժողովուրդ ջան։ Հիմա այս ավտոն կայնես մենք Օպերայի պարկինգը, Օպերայի տակ, ոչ գիտեմ, ասեմ մեծ պարկինգ կա, կայնեցնենք այդտեղ։ Հելնում ենք։ Այդ մենք Անի հյուրանոցի տակը, Անի Պլազա, Անի Music Hall, ոչ ներքևը։ Մեր պրովիդիոյի Էդգարը այնտեղ է, խոսում ենք իրար հետ, ասեց տեղ եմ, եթե կուզեք, եկեք իրար հետ լավ իրիկուն անցկացնենք, գնանք միասին, համ Էդգարին կտենանք, համ էլ լավ երեկո կունենանք, հետաքրքիր երաժշտություն եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Եթանք միասին։ Ազգագրական երգեր պիտի լինի ինչ։ Այս հետաքրքիր հայկական ոճի արվեստին երգեր եւ հաճելի երեկո։ Այդտեղ չկա։ Մարդու հաճելի երեկո ու շատ լավ տրամադրություն։ Այս երեկո մեզ մոտ պրեմիերա է, որովհետև այս երեկո Լայանան և Յասաման Project առաջին անգամ ներկայանում են Ինանի Music Hall-ում։ Համոզված եմ, որ այս գեղեցիկ ու հրաշալի նախագիծը մեզ մոտ կլինի պարբերաբար, որովհետև մենք միշտ ուրախ ենք, երբ այս բեմից հնչում է տաղանդավոր երաժշտություն տաղանդավոր մարդկանց կողմից։ Այնպես որ ձեր ծափահարություններով ես նախ ուզում եմ բեմ հրավիրել Յասաման Project-ին, Լորիս Նիկողոսյան, դուդուկ և զուռնա, Գագիկ Հովհաննիսյան, keyboard, Վահե Ղուկասյան, keyboard, Ռաֆայել Արսենյան, drums, Մովսես Հովհաննիսյան, դհոլ և Էրիկ Խարազյան, քամանչա։ Ծափահարություններով դիմավորենք տաղանդավոր մարդկանց և բնականաբար շատ բուռն ծափահարություններով ուզում եմ բեմ հրավիրել չքնաղ ու շատ տաղանդավոր Լայանային, բոլորիս մաղթելով հաճելի ժամանց ու լավ տրամադրություն։ Զա։